Ողջունում եմ ձեզ սիրելիներս։ Նոր մի դրվարգի ականատես եղա, ուզում եմ ձեզ ասեմ իհարկե թեման կարտոֆիլի մասին չի, ոչ է խորովածի։ Ուրեմն ստեղ նոր բանը քաբաբ էին կանում, դա քիրա, ուրեմն մեղուները գիտեք, որ քաբաբի վրա կանգնում են, ուզում են ուտեն, դա քիր էր, որ քաբաբի շիշը վերցրեցի, արդեն տեղափոխում էի կրակի վրա, իհարկե հիմա կարտոֆիլա, բայց այն ժամանակ քաբաբն էր, ուզեցի կիսվեմ անպայման ձեզ հետ էլի, վերցրեցի, որ տեղափոխեմ արդեն քաբաբի միսը, ստեղից վերցրեցի, տեղափոխեմ արդեն կրակի վրա, մեղու կար կանգնած ու մեղուն չքշեցի, բերեցի տենց մեղույով, դրեցի կրակի վրա ու մեղուն թռավ արդեն տաքությունից, ջերմությունից, մեղուն թռավ, էլ չմնաց քաբաբի վրա, չմնաց մսի վրա, չմնաց մի խոսքով, որ կրակ այրեր իրան, ու լավ հայտնություն սենց ստացա, որ իրականում երբ որ ինչ որ միտք է գալիս կամ ինչ որ ցանկություն մեղքի կամ ինչ որ պարտության հանձնվելու հիասթափության մտքեր կամ հենց մեղքի ցանկության մտքեր է գալիս, գիտեք, ձեզի անհրաժեշտ չի ամեն անգամ քշեք այդ մտքերը կամ քշեք այդ ցանկությունը, ձեզ անհրաժեշտ է մոտենակ տիրոջ կրակի մեջ, տիրոջ ներկայության մեջ, ու տիրոջ ներկայության մեջ այլևս սատանան, մտքերը, չար ցանկությունները իրենք գոյություն չեն ունենա, կթռնեն, կփախնեն, կհեռանան, քեզանից այլևս ջանք չի պահանջվի, որ դու քշես նրանց, Աստված օրհնի ձեզ, եղեք օրհնված Հիսուսի անունով. Amen.